Եվ ձեզ ձեր հնազանդություն ներկատարյալ լինի։ Յուրաքանչյուր նստարտակին տեսքի դիտեցեք։ Եթե մեկն իր մեջ վստահ է, թե ինքը Քրիստոսինն է, այդ բանն է թող խորհի իր մտքում, թե ինչպես ինքը Քրիստոսինն է, նույնպես և մենք, որովհետև եթե նույնիսկ ավելի պարծենամ մեր այն իշխանության համար, որ տվեց մեզ Տերը ձեր շինության և ոչ ձեզ կործանելու համար, ոչնչով չեմ ամաչելու, որպեսզի ձեր մեջ թղթերով ահ գցող մեկը չթվա։ Ասում եմ, այս թղթերը ծանր են և խիստ, իսկ նրա մարմնի տեսքը տկար է և խոսքը արհամարելի։ Այդ ասողը թող իմանա, թե ինչպիսին որենք հեռվից այդ թղթերի խոսքերով, նույնպիսին ենք նաև մոտիկից գործերով, արդարև չենք համարձակվում մենք մեզ համեմատել և հավասարեցնել ոմանց, որոնք իրենք են իրենց ձեզ ներկայացնում, բայց չեն հասկանում, որ իրենցով են չափում իրենք իրենց և իրենցով են համեմատում իրենց։ Իսկ մենք պարծենում ենք ոչ թե չափից դուրս, այլ ըստ չափի այն կանոնի, որ Աստված չափով մեզ բաժանեց, որպեսզի հասնենք մինչև ձեզ։ Եվ մենք առաջ չենք գցում մեզ, որպես թե ձեզ մոտ հասած չլինեինք, քանզի Քրիստոսի ավետարանով հասանք մինչև ձեզ մոտ, և սահմանված չափից դուրս չենք պարծենում ուրիշի աշխատանքով, այլ հույս ունենք, որ ձեր հավատի աճումով ըստ մեր կանոնի առավել կմեծանանք ձեզ մոտ։ Ձեզնից այն կողմ էլ ավետարանելու համար, առանց պարծենալու ըստ ուրիշի կանոնի, պատրաստված գործերով, որովհետև ով պարծենում է, թող տիրոջով պարծենա, քանի որ ոչ թե նա է ընտրյալը, որ ինքն իրեն է ներկայացնում, այլ նա, ում Տերն է ներկայացնում։ Հալելույա, հալելույա, բանից իմոցում կնդիր Տեր, և իմի տարսահավաքիմ, հալելույա, օրդի, երկյուվածության լվարուկ, սրբ ավետարանիս Հիսուսի Քրիստոսի, որ ըստ Հովանու, արգես Տեր Աստված մեր, ոսկում է, ասե Աստված, Տեր մեր Հիսուս Քրիստոս ասե, և երբ ձեզ հալածեն այս քաղաքում, կփախչեք դեպի մեկ ուրիշը։ Եվ եթե ձեզ դրանից է հալածեն, կփախչեք դեպի այն մյուսը։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, Իսրայելի քաղաքները դեռ սպառած պիտի չլինեք, նախքան մարդու որդուքալը։ Աշակերտը ավելին չէ, քան իր վարդապետը, և ոչ էլ ծառան, քան իր Տերը։ Աշակերտին հերիք է, եթե լինի իր վարդապետի նման, և ծառային իր տիրոջ նման։ Եթե տան տիրոջը Բեղզեբուխ կոչեցին, որչապ ևս առավել նրա ընտանիքը։ Այսուհետև նրանցից չվախենանք, որովհետև չկա ծածուկ բան, որ չհայտնվի, և գաղտնի բան, որ չիմացվի։ Ինչ ձեզ ասում եմ խավարի մեջ, դուք ասացեք լույսի մեջ։ Եվ ինչ լսում եք ականջի մեջ փսփսուկով, քարոզեցեք տանիքների վրայից։ Եվ մի վախեցեք նրանցից, որ մարմինն է սպանում, բայց հոգին սպանել չեն կարող։ Այլ դուք առավել վախեցեք նրանից, ով կարող է գեհենի մեջ կորստյան մատնել հոգին և մարմինը։ Չէ, որ երկու ճնջվուկ մեկ դահեկանի է պատճառվում, բայց նրանցից մեկն անգամ առանց ձեր հոր գետին չի ընկնում, և ձեր գլխի մազերը բոլոր նիսկ հաշված են։ Արդ մի վախեցեք, քանի որ բազում ճնջվուկներից լավ եք դուք։ Ով որ ինձ կխոստովանի մարդկանց առաջ, ես էլ կխոստովանեմ նրանին հոր առաջ։
որ երկնքում է։ Եվ ով ինձ կուրանա մարդկանց առաջ, ես էլ նրան կուրանամ իմ Հոր առաջ, որ երկնքում է։ Բարքես Տեր Աստված մեր, ամեն։ Հանուն Հոր և Որդվո և Հոգուն Սրբո, ամեն։ Սիրներ թող Տիրոջ Հոգին մեր վրա լինի, որ իր խոսքերը այս գիշեր ճիշտ հասկանանք։ Այսօր տոն է մեր եկեղեցում, այսօր ինք շաբթի է, և եկեղեցու Սուրբ Հայրերի վարդապետությամբ այսօր մենք ընթերցում ենք հատվածներ Սոփոնիայի Մարգարեությունից, Սուրբ Պողոս Առաքյալի Կորինթացիների ուղղված 2-րդ նամակից և Սուրբ Մատթեոս Ավետարանչի Ավետարանից։ Երևի թե սա կլինի մեր վերջին հանդիպումը այս ամսվա մեջ, եթե Տերը կամենա, որովհետև առաջին Աստված այս ամիս հարազության որոշակի շրջան պետք է լինի մի խումբ հոգևոր եղբայրների, որոնք առաջին Աստված իրեն ծառայությունը պետք է շարունակեն Արցախի վանքերից մի քանիսի մեջ, և սեպտեմբեր ամսին առաջին Աստված այստեղ նոր սարկավակ ունենանք, որ պիտի գա իր հոգևոր սպասավորությունը բերի Անանեի մատուռուն երեկոյան քարոզներին։ Ուրեմն այսօրվա մտածումը, խորհրդացումը ընթերցվածների մեզ մղում է անդրադառնալու հոգևոր մի ընթացքին, որի մասին Սուրբ Պողոս Առաքյալը իր նամակի մեջ հետևյալն է ասում։ Ասում է, «Եվ սահմանված չափից դուրս չենք պարծելում ուրիշի աշխատանքով, այլ հույս ունենք, որ ձեր հավատի աճումով ըստ մեր կանոնի առավել կմեծանանք ձեզնով, ձեզնից այն կողմ էլ ավետարանելու համար, առանց պարծենալու ըստ ուրիշի կանոնի պատրաստված գործերով, որովհետև լսում ենք, չէ, ով պարծենում է, թող Տիրոջով պարծենա, քանի որ ոչ թե նա է ընդրյալը, ով ինքն իրեն է ներկայացնում, այլ նա ում Տերն է ներկայացնում»։ Սրանից առաջ Սուրբ Պողոս Առաքյալը հանդիմանում է Կորինթացիներին, որովհետև սրանից առաջ մի նամակ էր գրել Կորինթոսի համայնքին, հրավիրելով հոգևոր կյանքի ժուշկալ ընթացքին, բայց իրենք անտարբեր էին եղել, և երկրորդ հանդիմանական նամակն է գրում։ Ասում եմ, մենք եկանք քարոզեցինք, Աստուծո ավետարանը դուք լսեցիք, ընդունեցիք, մկրտվեցիք, մենք ձեզ համար առաքյալների հետնորդներ նշանակեցինք, սպասավորներ, հիմա հեռացել ենք, բայց ձեր վարքը նույն է ինչպես նախկինը։ Ասում է, ուրեմն այն խոսքերը, որ թղթով գրվում է ձեզ, իմացեք, որ այդ գրող մարդիկ նույն են, ինչպես կենթանի ձեր առջև կանգնած։ Այդ թղթերը ևս կենթանի են, եթե դուք նրանց լսեք և հնազանդեք։ Անցել եմ արդեն 2000 տարի, և մենք կարդում ենք, որ Պողոս Առաքյալը խնդիրներ է ունեցել իր ծառայության վայրում, ինչպես շատ հաճախ լինում է, քահանաները գնում են որոշակի տեղ, մենք էլ իմանում ենք, որ որոշակի դժվարություններ են ունեցել իրենց համայնքում, իրենց ծառայության վայրում, բայց ինչպես որ իրենց քարոզը այսօր ունենք, չէ, ինտերնետի հնարավորություն, չեն կարող հասնել չգիտեմ ինչ վայր, մենք էլ միացնում ենք, ուզում ենք այս ինչ վարդապետի կամ ինչ որ հայր սուրբի կամ տերհոր քարոզ լսել և նրա խոսքը լսում ենք, և նա ազդում է, այնպես, ինչպես որ մենք այդ պահին կարծես ներկա լինեինք։ Նույն էր մեզ թելադրում է Սուրբ Ավետարանը, որ մեր մտքին երբևէ սա չլինի այս թուղթը,
ժամանակի մեջ գրված ինչ որ խոսք, ինչ որ մարդկանց ասված, օրինակ, գրված է թուղթ Պողոս հարաքյալի ուղված կորինթացիներին։ Է, մենք կորինթացի չենք, մենք ինչ ենք, երևանցի ենք, ապարանցի ենք, գյումրեցի ենք և այլն։ Մենք ասում ենք հայ ենք, մենք Կորինթոսի հետ հետ ինչ գործ ունենք։ Իրենք անարակ կյանքով էին ապրում, այստեղ թերադրում որ ժուշկալության գալ, աղոտքի կենցաղի գալ, չափավորության ընթացք ունենալ, մենք դրանք չունենք։ Բայց շատ կարևոր է, Սուրբ Պողոս Առաքյալը սրանով ուզում է մեզ հիշեցնել, որ Հիսուսի անունով եղած յուրաքանչյուր ավետարանի խոսք այնպիսի կենդանի ուժ ունի, ով լսում է և հնազանդվում, և նա չի հարցնում ոչ ժամանակ և ոչ էլ տարածություն։ Նրան հնազանդվողը նմանվում է այն առաքյալին, որոնք կանգնած էին Հիսուսի առջև, և նրանց կյանքը դա կարող է փոխել։ Եվ հետո շարունակում է ասելով. «Ով պարծենում է, թող տիրոջով պարծենա»։ Սուրբ Պողոս Առաքյալը քրիստոնեության պարծանքը համարում է, ասում է, այլ բանով չեմ պարծենում, քան մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարհը խաչված է ինձ համար և ես աշխարհի համար»։ Իր համար միակ պարծենալու նշանը տիրոջ սիրո նշանն էր, որ խաչի նշանն էր, որ Հիսուս խոստովանեց մարդկանց, որ իրեն ստիպում էին և պարտադրում էին և ստիպեցին, որպիսի նա իր կյանքի խոստովանություն անի ողջ մարդկանց, որ սիրում է բոլորին։ Չէ որ հենց ինքն ասաց, հովետարանի մեջ ամենամեծ պատվիրանը ասաց մարդկանց։ Հովետարանն ասում է, ով որ այդ խոսքն ասում է, նա նաև պետք է պահի, կրողը լինի այդ խոսքի։ Հիսուս իր խոսքի տեր է եղավ։ Եվ ինչ ասաց։ Հարց տվողին հարցով պատասխանեց, ասելով, թե որն է ամենամեծ պատվիրանը, եթե Հիսուս Քրիստոս լսեց այդ պատվիրանը, որ իմ մեջ էր, հետևյալ խոսքերը։ Իրի սիրես քո Տերասում քո ամբողջ սրտով, հոգով, մտքով և զորությամբ։ Եվ երկրորդը ավելացրեց. ավելի մեծ էր չկա, քան այն, որ մեկն իր կյանքը տա իր ընկերոջ, իր բարեկամի համար։ Եվ ավելացրեց, դուք իմ բարեկամներն եք, եթե պահեք իմ պատվիրանները, և ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վախճանը։ Այսինքն, եթե դուք իմ պատվիրանները պահեք, ես ձեզ համար ամեն անգամ պիտի հայտնվեմ, ու դուք իրար տեսնելուց պիտի ասեք, Քրիստոս իմ մեջ մեր հայտնեցավ, պիտի իրար հետ խոսեք սալմոսներով կամ մեկ աղոթքի, պիտի ընթերցեք Սուրբ Ավետարանը և ասեք, որ Տերն է խոսում ես հետ, ասելու եք Մարանաթա, որ կթարգմանվի Տեր է կարույ է, մենք կարում ենք, որ իր կարուստով մեր կյանքը փոխվի, և վերջապես ինչ որ խնդրեք իր անունով, ասելով Հայր, դուր մեզ մեր հանապազորյա հացը, ապա պիտի Հիսուս իջնի, բացի իր կողքը, և Սուրբ Սկիհի մեջ պիտի հեղի իր արյունը, որ ամեն անձ, ով մոտենա Սուրբ Սկիհին, ճաշակի կենդանի և կենդանալ, մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի, ուանին և այուն։ Եվ ասում է, թող տիրոջով պարծենա, ով պարծենում է, քանի որ ոչ թե նա է ընտրյալ, ով ինքն իրեն է ներկայացում։ Երբ կարդում ենք ընտրյալ բառը ավետարանի մեջ, Հիսուս խոսում է ընտրյալության մասին, ասում են, բազում են կոչեցյալք, սակավ են ընտրյալք, շատերն են կանչված, սակայն քչերն են ընտրյալներ, ընտրվածներ։ Հայերենի ողորմությունը մեզ հիշեցնում է, որ ընտրվածության մասին Հիսուս խոսում է տեղում, իսկ իրեն լսողի մասին է ասում։ Կանչված Հիսուսի հետևորդները դառնում են վարգենապես ընտրյալներ, երբ իրեն սիրտը բացում են Տեր Հիսուս Քրիստոսի առաջ։ Դա ակնթարթ է, դա պահ է, որով սկսվում է երկինքը
եւ հավիտենական կյանքն ու դրախտը, ինչպես որ սրտի մի բացելով խոսքի արտահայտությամբ Հիսուս հրավիրեց նրան իր կողքը խաչվածին, այսօր իսկ ինձ հետ դրախտում կլինես, լինելով այդ խոսքի գրողը, ամեն անձ հաճախ պիտի հիշի, որ իր չարչարանքի, իր տառապանքի, իր հալածանքի, իր հուսահատության, իր սոցիալական վիճակի, իր ընկերային դժվարությունների, իր ծնողների հետ հարաբերության, իր ամուսնական հարաբերության եւ շատ-շատ այլ հարցերում, որը հաճախ կարող է նմանեցնել խաչելության, ոչ թե նմանվի այն խաչված ավազակին, որը հիշում էր դատապարտելով Քրիստոսին ասելով ծաղրի խոսքեր, այլ հիշի, որ կարող է ասել. Տեր, հիշի ինձ, երբ գաս քո թագավորությամբ, քո արքայությամբ, ուզում եմ մնակվել, եւ Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերը երբևէ կկենթանան այն ժամանակ, երբ մենք այդ խոսքերը ասենք. Դրախտը այդտեղ չէ, դրախտը ավետարանի մեջ է, եւ խոստովանում ես իրեն, որ սիրում ես ավետարանին, ինքը քեզ ասում է այդ իսկ վարքյանին, ինձ հետ այսօր իսկ դրախտում կլինես, ուրիշ տեղ չէ Տեր Հիսուս Քրիստոս ավետարանի մեջ, կարդում ես ավետարանը, եւ նա քեզ առաջնորդում է երկնքի ներկայացում, եւ վերջում ասում է, այլ նա ում դերն է ներկայացնում. Սա խոսում է մեկ այլ կարևոր խորհրդի մասին, որ երբ որ մենք հաճախ մեր հոգևոր որոշակի փորձառությամբ ուզում ենք հիշեցնել մարդկանց քրիստոնեական առաքինություններ, միշտ պիտի հիշենք, որ կար մի վարքյան եւ կար մի ընթացք, որ մենք էլ Մագդալենացու նման հաճախ ապրում էինք, ու եղավ մի օր, որ Տերը մեզ կանչեց եւ այդ քարկոցման վիճակից տվեց փրկության դուրը բացելու հնարավորություն, որտեղ կա իրեն հանդիպելու եւ տեսնելու կարողություն, որ իր կամքն է, որ ասում է հետեւյալը. գնա եւ այլևս մի մեղանչիր։ Եվ այդ խոսքերը դարձնում են մարդուն Հիսուսի հետևորդ, որովհետեւ երբ որ մենք մոտենում ենք Տեր Հիսուս Քրիստոսին, հաճախ մոռանալով մեր իսկ մեղքերը, բայց գալիս ենք սկալով, որ ունենք մեղավորության վիճակ, ընթացք և ծանրություն, Հիսուս ինչպես ավետարանի մեջ ասում է, գրում էր գետնի վրա, նա գիտի մեր խոսքերը և թողություն է տալիս, երբ որ մեր սիրտը զղջում է մեր առած գիտակից կամ անգիտակից յուրաքանչյուր առածի համար, և ասում է մեզ հետևյալ խոսքերը. Կա արդյոք մեկը, որ քեզ ուզում է քարկոցել, գնա եւ մի մեղանչիր։ Ուրեմն ավետարանը մեզ հիշեցնում է, որ մենք Այոց առջև միշտ պիտի ներկայանանք, ոչ թե մեր անձի պարծենալով, այլ տիրոջով պարծենալով, որովհետեւ Տերը մեզ մի օր կանչեց եւ կոչեց իր ընտրյալը դառնալու, այդ ամենից հետո, երբ որ մենք ունենք իր նկատմամբ, ինչ ունենք իր նկատմամբ, ձեզանից ամեն մեկը անհատապես գիտի, նա գիտի ավելին, Տիրոջ առջև, երբ որ անձը կանգնում է, սկսում է իր ամբողջ հիշողությունը արթնանալ, և սկսում է մաքրել իր անձը, գիտեք, մենք հաճախ մեր տարիքային հասունացություն գիտի ունենք, չէ՞, վստահեմ, որ ուս գիտենք, անցել ենք կենսաբանություն, և գիտենք, որ երբ հասունացման շրջան ենք ունենում, սկսում ենք խենթանալ, ինչ տարօրինակ բան ասես անում ենք, կշտվում ենք մեր ծնողների հետ, ուզում ենք տնից փախնել, ազատություն ենք սիրում, ուզում ենք ազատ լինել, դրսում ապրել, ընկերների հետ ժամանակ անցկացնել, Եվ շատ բաներ ենք անում, որով հետո, երբ որ հիմա անդրադառնում ենք
երբ ունենում ենք զավակ, հետո հիշում ենք, թե մենք ինչ օրն էինք դրել մեր ծնողներին, եւ սկսում ենք ցավ ապրել։ Եթե մեր ծնողները ցավ են ապրում մեր գործած տկարությունների պատճառով, որքան եւս առավել մեր հայրը եւ մեր եղբայրն ու մեր ամենամոտ բարեկամն ու ընկերը, որ իր կյանքը տալիս է մեզ, որպեսզի մենք իրենով կյանք ունենանք, որ ավետարանի մեջ Հովաննու ասում է, ես եկա, որպեսզի առավել կյանք ունենանք, այդ կյանքը տվողը ակնկալում ու սպասում է մեր զղջման ու ապաշխարության։ Եվ իրապես, ովքեր որ գալիս են հոգևոր դարձի եւ այլևս ապրում են աշխարհը, եւ իրենց պարծանքն է տիրոջով պարծանալը, այլևս ուրանում են իրենց անձը եւ խնդրում են ասելով. Տեր, ինչպես որ ավետարանի մեջ թելադրեցիր այն երիտասարդին ասելով, որ եթե ուզում ես ինձ հետևես, թող ամեն ինչ, վերցրու քո խաչ եւ արի իմ ետևից դուր այդ շնորը, խոսելու քեզ հետ եւ խոստովանելով ասել, Տեր, արժանի դարձրու, որպեսի թողնեմ այն, ինչ որ կապում է ինձ աշխարհի հետ, դու ինձ իմ խաչը, որ քո նշանն է սիրո, եւ թող, որ հետևեմ քեզ, որի արդյունքը պիտի լինի քեզ հետ միաձուլվելը, քեզ նման դառնալը, որովհետեւ հավետարանը այստեղ այսօրվա ընթերցման ինչ է ասում։ Հիշում եք, ասում է, աշակերտը ավելին չէ, քան իր վարդապետը, եւ ոչ էլ ծառան, քան իր դերը։ Աշակերտին հերիք է, եթե լինի իր վարդապետի նման, եւ ծառային իր տիրոջ նման։ Ո՞վ է մեր դերը, ո՞վ է մեր վարդապետը, մեր ուսուցիչը։ Մենք մեկ վարդապետ, դեր եւ ուսուցիչ ունենք, դեր եւ փրկիչ, որում ունի անուն, ուզե Հիսուս Քրիստոս, որի հետևորդն ենք, որին խոստովանում ենք, որին երկրպագում ենք, եւ խնդրում ենք, որ իր ծառա եւ աշակերտ լինելը մեր կյանքում լինի հանուն այն պարծանքի, որի խաչի նշանն է, որը կարող ենք տեսնել ամեն անգամ մեր դիմացինի մեջ։ Երբ ուզես հարվածել դիմացինին, չարախոսել նրան, չարաչկով նայել ու պատասել, հիշիր, որ քո առջև կանգնած է Տեր Հիսուս Քրիստոս, նույն այն Աստծո որդին, որը խաչի նշանով մարդացավ եւ մարդեղացավ, մեր նման դարձավ, մեր նման եղավ, ունեցավ բացված ձեռքեր, որ խաչի վրա ամենքիս համար ասաց, հայրների, որովհետեւ չգիտեն, թե ինչ են անում։ Հիսուս ամեն օր է նայում մեզ, ես խոսքեր ասում մեր տկարության ժամանակ։ Աստված մեզ ամենքիս տա իմաստություն, սեր, խաղաղություն, ողորմություն, որպեսզի ամեն անգամ ասենք, Տեր, ողորմիր մեզ, խնդրենք իրեն, ոչ թե իրենից, այլ հենց իրեն, որ իր ներկայության ողողի և օծի մեզ, ինչպես և իր անունն է, որ Քրիստոս կնշանակի օծյալ, և Տեր Հիսուս, որ փրկության անունն է, որի առջև խոնարհվում է ամեն ձունք, որի առջև եզերք ամեն անգամ բացված ուրախության ավետիս է տալիս ասելով, Քրիստոս հարի ավին առելոց, Քրիստոս հարի ավին առելոց, Քրիստոս հարի ավին առելոց, խաչնամիրական, առարջական, բասկոս պեղջական, իշվան ստերմիան, երիցի մեզ ամենեցում պահապան ամայն։ Սարության զավուշս և զավաճան սնկար մախասեր աստված, հաճույս բարերար կամ նարսքոց մեր մեղաց և մեր բազում հանցանած ընտողություն շնորիա և կեզ պար հավիտյան ասամեն։ Հարքեզ Տեր աստված մեր, որ պարքևեցեր զորս այս բարյա,
Եւ խաղութեամ անցուց արել Չարյած ասատյա եւ ի գործս բարիս առաջ Եպահյայի խաղաղության։ Ամեն։ Տեր Աստված մեր, դուրս քո խաղաղությունդ ամեն այն աշխարհի բարձս ասում եւս պատու ազնի հարարածոց։ Բայց մերոց կենթանյաց եւ համուցելոց Ամեն Որ միաս եկերես հիշնված երաշավորած պատրաստվից սպասավորած եւ այնուցիկ որ կնթով անյավ սրփո եկերես ուեն համության Աստված մեր օգնյա թակավորած ին Քրիստոսից եւ իշխանած ըն բարեպաշտից զորած եւ զավակաց նոցի պահելով ին խաղաղության Ամեն Տեր Աստված մեր պայած միաբանությունը սրբո աթոռույս է չմացնի Երուսաղեմա եւ Որսո այլև զառաջնորդես եւ զեղպայրությունս մեր Ամբողջ եւ անխռով իգամս որմութենքով Ամեն Տեր Աստված մեր պահյա նշանակ սուրբ եւ պատվական խաչին թող ի խաղաղության Մեզ հրույն ավիտենից և կեզ պակ ավիտյանց Ամեն Ողջույն դու անձի ամբույն ավիտյան Եվ որ ոչ է կարող ավորդին աստվածայի խորհրդույս Արդուս երենք եմ ավոտեցը Հիստոսի մեջ մեր այդնեցավ, որեն աստված ասպաս մեծավ, խաղաղության ձայն կրչեցավ, սուրբով ճում իր ամար տվավ, թե դեղեցիս մի անձիրը, համբույրը սոչ մեր մար Աշնամությունն հերացավ, սերը թանուզս ընսպրեսավ, այդ պաշտոն յայն բարձյարը սայն, դու զորմություն իմի դերան, իմի ասնական ասկան,
Thank you.